Այս մեզ համար նորություն է։ Մեքենաները կանգնում են ու մարդկանց զիջում են։ Այս Ֆրանսիայի դեսպանատունն է, հաջորդը։ Այս մեսնիկ է հիմա։ Ոհ, գներեք, այս է Բեյրութի փողոցը։ Այս մեկը։ Իսկ այս մեկը կոչվում է Իտալիայի փողոց, այն էլ Իտալիայի դեսպանատունը, այս սպիտակը երևանը աչից։ Այս Իտալիայի փողոցն է, հետո ուրախն է այս, շատ սիրում, ավելինալով։ Իսկ այն մյուսը զուգահեռ Իտալիայի, Բեյրութի փողոցը կոչվում, հա, շփոթել էի։ Ես Իտալիայի փողոցն եմ ասում, Իտալիայի փողոցի վրա ենք։ Ուրեմն նորից Ֆրանսիայի դեսպանատունն է։ Հետո այգին է, 26 կոմիսարներ էր կոչվում, հիմա կարծեմ Անգլիայի հյուրակոչվում։ Այն էլ նայեք ընդեղ հերթնել է այգին հետ։ Ահա, վերջապես ես ցուցում։ Հետել Սիցին, հա, Երևան Սիցին, այդ ցանցը որկար։ Հիմա թեքվում ենք դեպի Զեյթունի շուկան, սպողոցի անունը չգիտեմ։ Այն աշուկաները ունա կրիշը։ Այս աշուկան։ Ես էլ լամբադա մոստի մոտ եկեղեցին էլի կարուսում, այս լամբադա մոստն ենք անցնում, Սա այս ենց շենքերով նորակարույց, բարձրահարկ շենքեր են, սրանք շատ են, եպի աչը հակին շարնակում է, հատարանձին թաղամասը, ու հես աստեղ էլ, համ կարուցված է, համ հլը կարուցվում է էլի։
Ես է կանգնեցի ստեղ, Շամյան է արձանի կոմպլեքսնա, են շենքնա, մինիստրությունները որ բերել են, արևը թարսը, ու ես կանանչ բիզնես կենտրոնը, այս ենց է, հիները կողքերից աշխատել են ինչ-որ պահպանեն, դե վերջնական որ բացվի կգնահատենք, հիմա ես ներս պետի գնամ, այս առաջի հարկը սենց է արդեն, նայեք, ստեղը ստերևիթին ապակի վիտրաշ կլնի, ու փողոցից, եթե առաջի հարգը երևա, այս մասը հին, ու երկու կողքնել է հին, պաստորեն, հասկացաք, համ իտքը, երևի ուզում են սաղիր արետ, մի հատ, հեսա դրսի շուստամ, ավելի լավ կհասկացվի, հեսա, այս կողքը հինա, մեջտեղը ապակու հետևից երևի հինը պտի երևա, եթե հատուկ լուսավոր են, ու ես կողքնել ահնի տակ սարկած, ես ճիշտ ասած լավ չեմ պատկերացնում, էլ ոնց կնայվի, կառուցենք կնայենք էլի, չէ, ուրենք վրազում։ Գնացինք։ Ազգեն Սարգսյանի անվան փողոց, Շահումյան հրապարակ, ես մինիստրությունների շենքը, ժամանակին կոմայգու մասն էր, հիմա բաժանեցին, մի ձևի առանձնացրեցին այգիները և մեջտեղով այս փողոցն է անցնում, Իտալիայի փողոցը։ Իմ մեջքի ուղությամբ իտալական դեսպանատունն է, Արմեն Դեկասյան, այդա դու ամբողջը միայն ծառերն ես նկարել և բնությունը, դե ինչ արած, ես այդ շքեղության նկատմամբ ինչ-որ հատուկ ինչ-որ վերաբերմունք ունեմ, դե Արմենը չեմ վերջապես, Անայդան եմ, այդ դիմացնել ցանկապատի հետևը, սա արդեն առաջվա Կերովի այգին է, որը հիմա կոչում է Մանկական այգի, սա ոչ միայն իմ երեխայի աղջիկաս հատկապես այգին էր մանկության, այլ նաև իմ մանկության այգին էր։ Ես տերևների շշուկը ինչ-որ շատ կամանց խոսակցություն լինի։ Կոնգրես հոտել, բեստ վեստոր, սա կարուցված է Ռենկո շինարարության ընկերությունը։
Ամիրյա բանկի շենքն է և բիզնես կենտրոնի, որը դեռ չի վերջացել կառուցումը, բայց երևի շուտով կավարտվի։ Տեսեք այս լուծումը, ինչ ձևի է, ներքևը հին շենքերի։ Ես հիմնականացած եմ Շահումյանի հրապարակում, Շահումյանի արձանը։ Կողմի վրա միստրությունների տարբեր շենք է, մի քանի միստրություններ են այստեղ գտնվում։ Այստեղ առաջվա մուտքն էր Կոմայգու, այդեղ էլ տեսնում եք արձանը։ Սենց խուժը ձերքիվ ինքը բազմզում էր և ջուր էր վաճառում։ Տեսեք էստեղ ջուրը դեռ լուսում է, չեն անջատում։ Սեպտեմբերի 28-ն ինգին ինգապատաս, առաջվա Կիրովի այգին, հիմա կոչվում Մանկական այգի, այս փողոցը կոչվում Բեյրութի փողոց, առաջ ոնց էր կոչվում չեմ հիշում, շատ շուտ Աբովյան փողոց էր, բայց այդ շատ շուտ էր։ Ստեղ բուլվարի նման բան էր, հիմա քանդեցին, այս ատենում եք ավելի բարեկարգ Երևանը, ծառերը կտրեցին, բայց ասում են տեղը պետք է շատ գեղեցիկ շատրվաններ լինի։ Մանկական այգին, եկեք մի հատ փորձենք ստեղ մտնենք նայենք, եթե թույլ տան։ Այս հենց իրավիճակը, ինձ ասեցին, որ խոսք լինել չի կարող նրա մասին, որ այս տարի կարողա վերջացնեն, դա բացարվում է։ Սենց շինարարությունը լրիվ։ Որ ասեմ առանձնապես կարելի է մի բան հլը որ հասկանալ, չեմ կարծում։ Սենց հայր։ Մի ռոպե մի հատ աչի վրա նորից ցույց տամ։ Այ մինչև այս Միասնիկյանի արձանի կոմպլեքսն է, այս էլի Ամերիա բանկի շենքն է, արդեն Գրիգոր Լուսավորիչ փողոցի վրա։ Իմիջիալով ձեզ ասեմ,
ես խորենացի փողոցնա։ Այդ որստեղ եկան ես, բաները կոտրեցին, ժողովուրդը հիշում եք, ներս մտան, որ ծառերը կտրում են։ Կարծում եմ դա ինչ-որ դուրիմացություն էր որոշ չափով, որտև պրոյեկտը ինքը գիտեք ոնց է, նախ 5 անգամ ավելի ծառ պետք է տնկվի հեղացից։ Երկրորդը, իրանք առողջ ծառերը հանել են ու այնտեղ ծայրերում նորից տնկել են։ Հետ ես որ ձեզ ցույց տվեցի։ Տեսակ, բարիսպի կողքերը ծառեր կային։ Ու ամենակարևորը ոչ մի օբյեկտ ստեղ չի լինելու։ Բայց ժամկետները ես համոզված եմ, որ չեն հասցնի, նախատեսված էր Երևանի տոնին։ Կարծում եմ քաղաքապետարանը կփոխի ժամկետները։ Եթե չեմ սխալվում, դինել են, բայց քանի որ ավականի չկար, սպասում էին։ Ի խոսքով սենց նվեր ա պատրաստում քաղաքին Վարդանյանների ընտանիքը։ Մի քիչ այսօրվա պայմաններում դժվար է հավատալ, բայց ոնց որ թե սա այն պրոյեկտներից է, որ ուղղակի նվեր է քաղաքին, առանց ոչ մի հետին մտքի, չգիտեմ։ Ես էլ խորենացի փողոցը։ Դե գնանք։ Ես աղջիկն էլ քշել ա սովորում։ Քշողներ են, այն որ դուս։ Վատ քշողները շատ են քաղաքում։ Էն ա, հեռվում էլ դվին ա երևում։ Հյուրանոցը։ Նորից աչքս ընկավ այս պաստառին, աչքիս ըլը մի տարի կտևի, հայեր, չգիտեմ ինչ են սկզբից խոստացը, քելքին մոտ չի։ Այն ծառերի մասին էր խոսքը։ Որ տեղափոխել են էլի կենտրոնից, որոնք առողջ են եղել, ուտեք շատ կար անառողջ ծառեր, դե երևի մի քիչ առողջներն էլ են հանել, դա գիտե՞ չէ, ոչ մեկին չեմ հավատում։ Ողջույն։ Ողջույն։ Ապրիլի 1-ն է։ Բայց կաշխատենք, սուրճ չխոսենք։ Բայց կատակ կարելի անել։ Գործի մեջ ենք։ Կատակ։ Հա, այսօր կատակի օրերն է։ Տենց, հա։ Այն այ անայդ, այնտեղ կրուպկա է, հա։ Ոնց շնչելու։ Ոնց, ոնց։ Լենինի խորհուրդները մոռացել ես։ Ну пойдём другим путём. Верки. НЛЗ ТПТУ-ը. Ջերմաստիճանը. Ինչ կան։ 52. Ահա. 52. Մեկ էլ։ Ու արիվա դուրս գալի ընկերներ։ Աշկով չտաս այն այդ։ Մեկ էլ։ Իվանել պետք է ասի։ Հա, ժամը 11-ն է։ Գնում եմ բոլորիդ կողմից շատ Սիրված Ջերմ, սիրված վայր, Կայարան, Երևանի և այլն։ Դե գնացի, հայր, Անահիտ հետ ուշքա հանդիպենք ավելի, այ ուր կգնանք, Անահիտ հետ շատ դժվար է նախորոք ասել։ Բայց քեզ հաջողություն քո այդ գործերում, Արմեն ջան։ Շնորհակալություն, Անահիտ ջան։ Հելաշատրվանները պետք է գնաս։ Հա, վայ ճիշտ է, հայր, այսօր շատրվաններն էլ եմ գնալու, ույսով եմ կգնամ, դե եթե գնամ, ձեզ էլ ցույց կտամ։ Այո, ժամը 4-ն է, ես մանկական այգին է, հա,
առաջվա թիրևի այգին ես քաղաքապետը, ես էլ կանգնած եմ Բեյրութի փողոցը կոչվում ես փողոցը, ընդեղ շատ, այս ահակին տնգել են, այդ, այո, լավ, գնանք էլ եմ ներս մտնենք, ներսը երևի ակնոցով, Ողջույն։ Նմանվում է, չէ՞։ Շատրվանները միացրել են, լավ, են կողմել կգնանք միատ։ Ես էլ ինչ-որ լվանում են, այդ չեն ենք միմ ենտը։ Այս ենց են շատրվանները տենում եք։ Հետաքրքիրը եպ են ուզում բացեն։ Հլ ենք ոմերն էլ նայենք միատ։ Ես հատակն էլ այդ խալիներն են, հա, հայկական։ Այդ արդեն վերևից կերևը։ Հենում եք շնց նախշերով։ Գրանիտը, այս հատակները չէ իհարկե։ Ա, ներեղություն չէ, հատակներն էլ ա։ Կարմիրները գրանիտ են, սևը սլանից ա։ Են բաց գույնն էլ մարմարը։ Ծտերն էլ տենում եք, ինչ ծտեր են բերել։ Լավ երկում են։ Հա, ես է տոնածառները ներսից նայում եք, ես կան տնկել են։ Ստեղ մեծ են տնկել ծառերը, ոչ թե այն, հա, նրանք փոքր են, բայց մեծերն էլ են։ Են ինչ քարտեզը։ Այո, Երևանի քարտեզնա, համայնքներով, Զեյթուն, Շինգավիթ, Էրեբունի, ես էլ արդեն աշխատանքի մեջ շատրվանները, բայց համաձայնվեք, լուրջ նվեր է շատ քաղաքին, ու նախորոք հայտարարվել է, որ ոչ մի սրճարան և այլն ես տարածքում չի լինելու։ Կարծում եմ Վարդանյանների ընտանիքը կարելի է համարել նոր տիպի օլիգարխ։ Միասնիկյանի արձանն է քարերը անմխիթար վիճակում, բայց ես Վարդանյանները մեղք են այդ հարցով էլ, որ զբաղվեն, ընդեղ շատ վատ է վիճակը քարերի։ Ասենց հայր, միստումա մոտավոր պատկերացրեցիք, ինչ նվեր ա պատրաստվում,
Երևանցիներին։ Ես էլ պուլպուլակներ են, հա՞։ Այս սարերը փոքր են, բոլորը չէ, կան մեծերն են բերել, կան փոքրերը։ Այն կողմն էլ մի հատ քարտեզ կա, եկեք հետ էլ նայենք։ Այս էլ Երևանինն է, ավելի ծավալուն։ Ես Երևանի քարտեզն է, չէ՞։ Այդ քարտը Երևանը։ Вы по-армянски не знаете? Из России вас пригласили? Как специалиста по По какому? Фонтаны. По что? Фонтаны? Да, монтаж оборудования фонтана. Да. Какая фирма? А? Фирма как называется? Водолюкс. Как? Водолюкс. Водолюкс. Из Москвы вы? Да. Нет, фирма московская, а мы не с Москвы. Понятно. Фирма московская, но они не из Москвы. Համարել չէի գտնում հրապարակը, էլ նայեք։ Այսքանն է։ Ես Ամիրյանն է, հա, պաստորին։ Ես Էրեբունի 2750 շատրվաններն են։ Ես էլ մենք ստեղ ենք հիմա, հա, ես է։ Ես ոնց որ Աշկիս օպերան է, հա, ես է հյուսիսայինը։ Ինքնուրույն գտանք։ Ես էլ Աբովյանն է, սենց գնում, բայց խի է, Աբովյանը հյուսիսայինից լեն է, հա, պաստորին, օպերան է, հա, հասկացա, Կարապի լիճը, բայց նա ինչ հետաքրքիր է, հյուսիսայինը Աբովյանից նեղ է, երբ որ շենքերը շատ ավելի բարձր են, երևի դրա համար էլ դուրս չի գալ, էլի, լավ, Ստեղ էլ քննադատեցի, հա, հյուսիսային պաստորին։ Լավ, բացվեց եղանակը։ Դե գնանք հետ։ Անկեղծ ասած, էս ֆոնտանի կողքի էս ալյումինիա ինչ է։ Մի քիչ ոնց որ ռաբիզոտ է, չէ, հայ։ Ինչ ասիք։ Բայց էս մարդիկ էսքան Հոյակապ գործ են արե, հիմա, դյա, են մարդ հայ, ինչ թված են էլ արձան են դես։ Սյո, հույսով են, պատկիրացրեցիք լրի, ինչի ինչոց է։ Եթե մի քանի կադրել կամերը ցուցան, որտենակ մանրունքները ինչքան Սերով ու ուշադրությամբ առաջավ։ Հուսեր հավարդում, հա գոտ։
սկզբից զուշացնում է։ Արյան։ Հատատում էց արևը մտավ, անսնողները պատասեցին։ Ասենց ձերի շող։ Ասաց։ Գնացին։ Եկեք ես ծառերի տեսարանն էլ ես ֆիքսեմ։ Հետո մի 10-20 տարի հետո կհամեմատեք։